Հարիոր բոլորին, սիրելիներս, ինչպես տեսնում եք, եկել են մատիկները, այսինքն եկել է նոր մատնահարդարման ժամանակը, արդեն անցել է մեկ ամսից ավել և շատ է երկարել, ուզում եմ կարճացնել, դեռ չգիտեմ ինչ եմ անելու, բայց ես ցույց տամ, որ ամեն ինչ նորմալ պահպանվել է, ոչ մի բան չի եղել, այստեղ մի մատ եմ վնասել, անզգույշ շարժում եմ արել ու վնասել եմ, կոտրել եմ, հիմա ցույց կտամ, թե ոնց եմ ամրացնելու։ Ու էլի եկավ իմ ամենաչսիրած աշխատանքը, սկսում եմ հեռացնել նախկին գել լաքը։ Ի վերջո սիրելիներս, ավարտեցի, հեռացրեցի ամբողջ գել լաքը, հիմա փոխում եմ ֆորման և իհարկե կարճացնում եմ եղունգներս, քանի որ արդեն հոգնել եմ երկար եղունգներից, իհարկե ոչ այնքան շատ, բայց համեմատած նախկին եղունգներից սա բավականին կարճ է։ Առաջին քայլով իհարկե անում եմ պրայմեր, կպչուն շերտ ստեղծելու համար եղունգի և բազայի միջև։ Հիմա իմ շատ սիրելի բազայի օգնությամբ և իհարկե անձեռոցիկի վնասված եղունգը նորոգելու եմ։ Կոտրված հատվածի վրա բարակ շերտով բազա եմ քսում, հետո մի փոքրիկ կտոր անձեռոցիկով ամրացնում եմ կոտրված հատվածը, վրայից նորից բազայով ֆիքսում եմ անձեռոցիկը, չորացնում ենք լամպի մեջ և վերջ։ Իհարկե, եթե վնասված հատվածը ավելի մեծ է, այսինքն կոտրվելու վտանգը ավելի շատ է, հարկավոր է անել նաև գելով կամ պոլիգելով ամրեցում հետագա բոլոր խնդիրներից խուսափելու համար։ Բոլոր եղունգները պատում ենք երկրորդ բազայի շերտով և անում ենք ինքնահարթեցում։ Հիմա արդեն սկսենք գույնով պատել, այս գույնն եմ որոշել այս անգամ գսել, ավելի հանգիստ գույն և առանց որևէ նախշերի և ինչպես տեսաք լավ կարճացրել եմ։ Իհարկե ասեմ, որ այսպիսի գույնը շատ բարդ է, գեղեցիկ և հարդ կսելը, ասեմ, որ այդ առումով ինձ ավելի շատ բարդություն է սպասում, քան ինչ-որ գեղեցիկ նախշերով կսելու դեպքում։ Սկսեցինք։ Առաջին շերտով գույնը կսեցինք, վերջացրեցինք, հիմա արդեն պետք է եղունգները պատել երկրորդ շերտ գելլաքով, բայց մինչ դա անպայման հեռացնում եմ կպչուն շերտը, քանի որ այսպիսի գույների հետ բարդ է աշխատելը, ուզում եմ, որ խնդիրներ չառաջանա ինձ համար և ավելի հեշտ ստացվի իմ աշխատանքը։ Ահա եւ վերջ, պատրաստ է, կարող ենք արդեն սկսել պատել երկրորդ շերտով։ Եվ վերջ, ահա վերջացեցի նաև երկրորդ շերտով պատելը, հիմա արդեն կարող եմ պատել թոփ քոթով, վերցնում եմ իմ թոփ քոթը և սկսում եմ աշխատանքը։ Տեսեք ինչ գեղեցիկ հետաքրքիր ֆոսֆորային էֆեկտ է ստանում լամպի լույսի տակ այս սովորական գելլաքը։ Ահա եւ վերջ, ես վերջացրեցի իմ առաջին հայացքից պարզ, բայց միևնույն ժամանակ շատ վառ լուսավոր ամառային մատնահարդարումը։ Հուսով եմ, որ ձեզ դուր են գալիս նմանատիպ տեսանյութերը, ուզում եմ, որ մեկնաբանություններում թողնեք ձեր կարծիքը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին դիտելու համար իմ տեսանյութերը, սիրում եմ բոլորին, ցտեսություն, մնացեք բարև։